Հայաստանի հարաբերության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նպատակ ունի կառավարության մոտ 80% փոփոխություն կատարել։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով վարչապետը կադրային փնտրտուկների մեջ է, քանի որ ցանկանում է նախարարներին ևս փոխել։ Մեր աղբյուրները փոխանցում են, որ կառավարության կազմը առաջիկայում լքելու են։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանը, Կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Ղարությունյանը, առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, Էկոնոմիկայի նախարար Տիգրան Իտոնոյանը, ինչպես նաև, ապաշտպանության միկանի փոխնախարարներ, Փաշինյանի կարծիքով, կառավարության ներկայացուցիչները ապարազմական դրության ժամանակ անգործության են մատնված եղել, ինչի համար է պետք է լքեն իրենց պաշտոնները։ Մեր տեղեկություններով այժմ ակտիվ քնարկվում է Արայիկ Հարությունյանին փոխարինող գտնելու հարցը, ինչպես նաև մյուս գերատեսչություններում նշանակել այնպիսի մարդկանց, ովքեր կկարողանան հանրության շրջանում ընդունելի լինել։ Բանն այն է, նաև որ հայրենի կառավարությունում կադրային սով է, քանի որ չկան այնպիսի մարդիկ, ովքեր կկարողանան կառավարությունում այդ වලորտները ռեկակավարել։ Իրավիճակն այս պահին դեռևս հանգուցալուծում չունի։ Փաշինյանը փորձում է ամեն գնով հասնել կադրային լուրջ առաջխաղացման։ Նկատենք, պաշտոններից ազատումների շարքը արդեն սկսվել է եւ Հայաստանի հարաբդության արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանից հետո իր պաշտոնին հրաժեշտ տվեց նաեւ փոխնախարար Շավարժ Քոչարյանը։ Սակայն հենց արտաքին գործերի նախարարությունում եւս հրաժանականների շքերթը լինելու